Արդեն 4-րդ անգամ խորհրդարանը հատուկ նիստ է գումարում արտակարգ դրությունը երկարաձգելու համար։ Փոխվարչապետ Տիգրան Ավինյանն ակնկալում է, եւս մեկ անգամ այն երկարաձգելու անհրաժեշտություն չի առաջանա։ Հակահամաճարակային ներկականոնների պահպանման եւ եղանակային բարենպաստ պայմանների դեպքում սեպտեմբերի սկզբին վարակի հաստատված դեպքերի թիվը Հայաստանում խիստ նախնական հաշվարկով կարող է կազմել օրական 140 մարդ։ Սակայն առանձին ուղղություններով իրականացվող մոնիթորինգը ցույց է տվել, որ մի շարք դեպքերում չկա արդյունավետության այն մակարդակը, որը հնարավորություն կտա վարակի տարածումը շեշտակի նվազեցնել։ Հունիսի 28-ի դրությամբ վարակի վերարտադրման գործակիցը կազմել է 0.8 և շարունակում է անկման միտումը։ Չնայած դրական սպասումներին կառավարությունը մշակել է նաև այլ ընտրանքային սցենարներ, որոնց հիմքում դրված են շփումների եւ տեղաշարժի շեշտակի սահմանափակումներ։ Որոշ փուլում անգամ լրջորեն քննարկվել է մինչև աշուն կորշ սահմանափակումների միջանկյալ ռեժիմ կիրառելու հարցը պարետային ժամի սահմանմամբ։ Գնահատվում էր, որ տաշապատիա սցենարի գործարկման արդյունքում վարակի վերարտադրման գործակիցը կհաջողվի շեշտակի օրեն նվազեցնել, այնպես որ օրական նոր դեպքերը լինեն ընդամենը մի քանի տասնյակ։ Որոշում է կայացվել այժմ նման խիստ սահմանափակումների չգնալ, սակայն ցանկացած պահի, երբ առողջապահական համակարգը ի վիճակի չլինի պատշաճ բուժ սպասարկում իրականացնել, նման քննարկումները վերսկսվելու են։ Այդուհանդերձ պարետատունը դիտարկում է նաև որոշ ոլորտներում առկա սահմանափակումներն աստիճանաբար թուլացնելու հարցը։ Առաջիկայում կներկայացվեն կրթության, մշակույթի, զբոսաշրջության և այլ ոլորտների աստիճանական վերաբացման ծրագրերը, որոնց իրագործումը սակայն կախված է լինելու համաճարակային վիճակից։ Ավինյանին հարցուղելու համար հերթագրվեց 30 պատգամավոր, Արտյոմ Ծառուկյանը նաև առաջարկեց։ Այդ թիվը հրապարակեք, թե քանի մարդ է տեստավորվել։ Մեկ անձը կարող է մի քանի անգամ տեստավորվել և նույնիսկ 2-3-ից ավել անգամներ, տասնյակ հազարավոր քաղաքացիների մասին է խոսքը։ Սա նաև ընդունեք որպես առաջարկ, քանի որ տնային պայմաններում շատ բուժվող մարդիկ ունենք, հնարավոր է հեռուստատեսության միջոցով, ասենք լավագույն վիրուսոլոգների, թոքաբանների միջոցով այդ մարդկանց հետ աշխատանք տարվի, այսինքն ինչ անեն կանխարգելման և այլ ուղություններով։ Միգուցե որոշակի տեղեկատվությունը ավելի հասանելի դարձնելու առումով հեռուստատեսությամբ պրոակտիվ նման գործունեություն կարող ենք ծավալել։ Արտակարգ դրությունը ինչու է երկարաձգվում, ինչ խնդիր ենք լուծում, փոխվարչապետին հարցրեց Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարը։ Մի հոգանոց ակցիա անողին ասում են, արտակարգ դրությունը դու իրավունք չունես անես, նման որոշում ոչ պարետունի կայացած, ոչ օրենքով արգելված, բայց դա արվում է ոստիկանության կողմից։ Եվ հիմա դառնում է, որ արտակարգ դրությունը սրա համար է, այսինքն ես ուզում եմ դուք ասեք կոնկրետ բացի սահմանափակումները, օրինակ հավաքների, ուրիշ էլ ինչի համար է արտակարգ դրությունը երկարացվում։ Ավինյանի խոսքով, եթե այսօր արտակարգ դրության ռեժիմը հանվի, գրեթե բոլոր սահմանափակումները, որոնք այսօր գործում են, հնարավոր չի լինի պահպանել։ Հետագայում անցում ենք կատարելու արտակարգ դրությունից, արտակարգ դրության ռեժիմը հանելուց, արտակարգ իրավիճակի ռեժիմով համավարակի տարածումը կառավարելուն, դա բաց նշանակում է, որ որոշակի դրական միտումներ ենք ակնկալում։ ԲՀԿ-ն դեռ չի ստացել մեկ ամիս առաջ պարետատուն ներկայացրած գրության պատասխանը։ Վահե Էնֆիաջյանը հետաքրքրվեց, թե Հայաստանին տրամադրվող միջոցները ինչպես են ծախսվել։ Ինչով է պայմանավորված, որ առ այսօր չեք ներկայացրել պատասխանը մեր խմբակցության կողմից մի քանի հարցապնդումներով ներկայացված, և գաղտնիք չէ, որ դրամական բավականին մեծ չափի օժանդակություններ է ներկայացվել Հայաստանին, մասնավորապես Եվրոպական Միության կողմից 92 միլիոն ԱՄՆ դոլար արժույթի միջազգային հիմնադրամը ավելացրել է Հայաստանին տրամադրվելիք օժանդակությունը մինչև 280 միլիոն դոլարի չափով, տարբեր նվիրատվություններ են եղել տարբեր կազմակերպությունների կողմից, և այս ֆինանսական հոսքերի մասով որևիցե թափանցիկություն և ըստ էության հաշվետվողականություն մենք չենք կարող արձանագրել, որովհետև չի եղել ըստ էության։ Ձեր հարցման պատասխանը, եթե դեռևս չեք ստացել, կարծում եմ այսօր կամ վաղը կստանաք, և այնտեղ դետալացված տարբեր գերատեսչությունների կողմից իրականացված ծախսերի մասին ամբողջական տվյալները կտեսնեք։ 280 միլիոնը ուղղվելու է բյուջեի ծախսերին, մանրամասնեց Ավինյանը։ Վահե Էնֆիաջյանը չի կիսում տեսակետը, թե իրավիճակը կառավարելի է։ Ես կարծում եմ, սրա ամենալավագույն ցուցիչը դա վիճակագրությունն է, իսկ վիճակագրությունը այսօրվա դրությամբ մենք ունենք 573
Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ովքեր մահացել են այս ստեղծված իրավիճակը սպառելով հանդերձ։ Ձեր գործունեության մեջ կցանկանայինք, որպեսզի առավելագույնը ստապանցիկ լինեք և տեղորոշման, այդ գաղտնալսման, գիտեք, բազմաթիվ անգամներ այս խնդիրների մասին էլ է խոսվել, ես կուզենայի նաև սրա հետ կապված որոշակի վիճակագրություն ներկայացնեք։ Տեղորոշման համակարգի գործունեության ամբողջ ընթացքում մոտավորապես ճշտվել է 54,000 պոտենցիալ կոնտակտավորների տվյալներ և նրանց զանգեր են իրականացվել և նախազգուշացումներ են տրվել այդ անձանց։ Համավարակը կանխելու համար կառավարությունը ինչ պետք է աներ, որ չի արել, հետաքրքրվեց Միքայել Մելքումյանը։ Մի 10-12 օր առաջ ես նայեցի վարչապետի ուղիղ եթերում ելույթներից մեկին, որտեղ ինքը նշեց հստակ, որ կառավարման և կազմակերպչական առումով սխալներ են թույլ տրվել, բայց դրա հետո մենք չիմացանք, թե ինչ սխալների մասին է խոսքը։ Դրանք առանձին պաշտոնյաների սխալներ են, թե հայեցակարգային սխալներ են, որ ենթադրենք, ասենք, դե վարակը, համավարակը նոր բանա չենք իմանում։ Միանշանակ խնդիրներ և սխալներ եղել են և կարծում եմ սխալների հիմքում ավելի շատ ինստիտուցիոնալ խնդիրներ են ընկած, քան անձերի հետ կապված խնդիրներ։ Փոխվարչապետը խոստովանեց, վերահսկողության տեսանկյունից խնդիրներ եղել են ու դրանք ազդել են վարակի տարածման վրա։ Գործազրկության մասին հետաքրքրվեց Արթուր Գրիգորյանը։ Արդյոք կա հաշվարկված կամ կա արդյոք մեթոդ, որով դուք կարողանում եք արտակարգ դրության ռեժիմի պայմաններում կանխել գործազրկության աճը, կամ նույնիսկ եթե արձանագրվել է գործազրկություն, արտակարգ դրության ռեժիմի պայմաններում ինչպիսի գործունք հայլեր կամ ինչպիսի ծրագրեր է իրականացվելու կառավարության կողմից, որպիսի ինչ-որ ձևով կարողանանք այսպես ասած կրճատել գործազրկությունը։ Որոշ ոլորտներից աշխատաշուկայի կրճատումը պետք է ինչ-որ ձևաչափով տեղաբաշխվի այլ ոլորտներ և պետք է հավելյալ խթաններ ստեղծվեն արդեն այլ ոլորտներում աշխատատեղեր ստեղծելու համար։ Իր ելույթում Միքայել Մելքումյանը հարցրեց, թե արտակարգ դրությունը դեռ քանի անգամ է երկարաձգվելու։ Ես որ գալիս եք, ստեղ ասում եք, մի հատ էլ երկարացնենք։ Ինչի՞ համար ենք երկարացնում։ Միգուցե հիմա էլ շարունակվում է հայեցակարգային սխալներ, պարոն Ավինյան։ Այդ որ ասում եք, հայեցակարգային սխալներ ենք արել։ Կարող է հիմա էլ շարունակվում։ Եթե հիմա էլ շարունակվում է, մենք պետք է քննարկենք, տեսնենք մասնագիտական լուծումը, թե քաղաքական որոշման կայացման խնդիրը։ Սա է ամբողջ խնդիրը։ Պատգամավորը նաև անդրադարձավ կորոնավիրուսի տնտեսական հետևանքներին, հիշեցնելով իրենք զգուշացրել էին, որ աշխատատեղեր ենք կորցնելու։ Եվ այդ պահին, երբ որ նախորդիվ ասվում էր, որ Հանրապետություն կարող է գան միլիարդավոր դոլարներ 1-1.5%-ով, որ բերեք բանկային օրենքները, բյուջետային երաշխիքների օրենսդրությունը համապատասխանեցնենք այդ գումարների ներգրավման իրացման խնդրին, այդ դեպքում մենք շատ կոնսերվատիվ ենք, շատ պահպանողական ենք, հարց են տալի, ասում է, այդ գումարների ծախումնաբանությունը, եւ պարզ ստուգ եք, որ մեկը դեմա, որ այդ գումարների ծախումնաբանությունը դուք ստուգ եք եւ հասկանանք, թե այդ գումարները որտեղից ուրա գալու, որևէ խնդիր չկա, բայց այսօր Հանրապետությունը, մեր հանրային կյանքը եւ տնտեսությունը կարիք ունեն մեծածավալ փոխառու միջոցների ներգրավման, առանց որոնց մենք չենք կարողանալու կազմակերպենք մեր տնտեսությունը մեծ առումով։ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջարկությունները, 7 կետերը, անհետաձգելի միջոցառումները ըստ էության անտեսվել են։ Եվ երբ որ մենք ասում ենք, երբ որ կար ձևաչափ, հիմա չեմ հետևում ես վերջերս, թե այդ նույն ձևաչափը վարչապետի մոտ հավաքվում է, քննարկում են, որոշումներ են կայացնում, հասկացանք, որոշումները կայացնում են, վիճակը վատանում է, որոշումները կայացնում են, վիճակը վատանում է։ Եթե կա ասել, որ վիճակը կառավարելի է, ասեք հասկանանք։ Ինձ ուղղակի հետարկրում է, քանի անգամ մենք պետք է նորից գանք արտակարգ դրությունը երկարացնենք։ 7 անգամ, 10 անգամ, 14 անգամ, ամեն անգամ ինչ ենք ասել ուստեղ։ Բոլոր դեպքերում դուք ձեր հագիս ձեր տեղը նստեք, հա, սովը կսկսվի, չի սկսվի, դուք եք ելնելու պատասխանատու։ Հագիս նստեք, ռեպլիկներ մի արեք։ Խորհրդարան որոշման նախագիծեր ներկայացրել Բարգավաճ Հայաստան խմբակցությունը Էդմոն Մարուկյանը հայտարարել էր, որ իրենք կողմ են ԲՀԿ-ի առաջարկին։ Արման Աբովյանը ելույթում նշեց, դրանով առաջարկում են չեղյալ հայտարարել հավաքներ կամ հանրային միջոցառումներ իրականացնելու սահմանափակումներն ու արգելքները։
իրավական եւ ժողովրդավարական բնույթ ունեցող պետությունում սոսկ համաճարակի տարածումը տարածման կանխելու վերացական պատճառաբանությամբ հավաքների ազատության ամբողջական արգելք չի կարող կիրառվել։ Արդեն իսկ արկա է տարբեր երկրներում իրավական պրակտիկայի նախադեպեր, որոնց համաձայն կանխարգելիչ եւ պաշտպանիչ միջոցների պահպանության պայմաններում հավաքների ազատությունը ամբողջովին չի սահմանափակվում։ Լիլիթ Մակունցը նշեց, որ իրենք դեմ են քվեարկելու առաջարկի նախագծին։ Առաջարկը չընդունվեց 21 կողմ եւ 60 դեմ ձայներով։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։